Տուն Էքսպոն այս տարի անցկացվում է նոր կոնցեպտով, սահմանելով գերբարձր նշաձող այսօրինակ միջոցառումների կազմակերպման ու մասնակցության առումով։ Այս տարի ցուցահանդեսի հիմքում ներդրումային գույքն է։ Էքսպոյի կազմակերպիչ Big Projects-ից հայտնում են, որ մասնակցության համար նախապես գրանցվել են այցելուներ 27 երկրից, որոնց թիվը մինչ ցուցահանդեսի բացումը արդեն գերազանցել էր 23 հազարը։ Բացի այդ, այս տարի 11 երկրից, բացի Հայաստանի Հանրապետությունը, եւս 11 երկրից անշարժ գույք եւ ներդրումային գույքի առաջարկներ կան ներկայացված, երկրները հենց բացմանը թվարկում են եւ ինքս չէի պատկերացնում, որ այդքան մեծ է մեր աշխարհագրությունը, ու եթե հաշվի առնենք, որ մենք չենք տարել հատուկ աշխատանք, որ միջազգային ընկերությունները Հայաստանը դիտարկեն որպես հարթակ, որտեղ կարող են ներկայացնել իրենց անշարժ գույքը, կամ Հայաստանը դիտարկեն որպես իրենց պոտենցիալ գնորդի հետ հանդիպելու հարթակ, բայց պարզվում է, որ դիտարկում են եւ գալիս են, եւ այսօր այստեղ Մերիդիանում դուք կտեսնեք նաեւ 50-ից ավել նախագիծ, որոնք միջազգային շուկային են պատկանում, եւ իհարկե 100-ից 150 նախագիծ, որոնք Երևանում եւ Հայաստանի մարզերում են կառուցվում եւ շուտով հանձնվելու են։ Անշարժ գույքի եւ կառուցապատման ոլորտի միջազգային ամենամեծ ու մասշտաբային ցուցահանդեսին միացել են մեծաթիվ խոշոր կառուցապատողներ՝ հատուկ առաջարկներով ու B2B համագործակցության հատուկ պայմաններով։ Տուն Էքսպոյի շրջանակներում բանկն առաջարկում է մի քանի նոր պրոդուկտներ։ Առաջնային շուկայի դեպքում գործում է 12,9% տոկոսադրույք, իսկ երկրորդային շուկայի դեպքում 13 տոկոսադրույք։ Ինչպես նաև այստեղ կարևոր է նշել, որ բանկի հետ համագործակցող կառուցապատող կազմակերպությունների հետ միասին մենք արդեն առաջարկում ենք 12,5% տոկոսադրույք։ Սակագներում էլ ունենք փոփոխություններ, մասնավորապես տոկոսադրույքը արդեն ֆիքսված կլինի ոչ թե 3 տարի, այլ 5 տարի, եւ կարևոր ու լավ առաջարկներից մեկը դա 10%-ի փոխարեն արդեն 5% կանխավճարն է հիպոթեկային վարկերի դեպքում։ Եվ մի լավ առաջարկ էլ կա ոչ ռեզիդենտ հաճախորդների համար, արդեն բանկն առաջարկում է վարկավորման լավ պայմաններ։ Defense Housing թաղամասը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քաղաքաշինական պատմության մեջ ամենամեծ նախագիծը։ Թաղամասի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այստեղ շեշտադրում արված է կյանքի բարձր որակի եւ ճիշտ ապրելակերպի վրա։ Ներկա պահին կառուցման մէջ գտնվում է թաղամասի առաջի բնակելի համալիրը, որը շուտով արդեն կմտնի իր ավարտական փուլ, ինչպես նաև երկրորդ բնակելի համալիրի ճարտարապետահատակագծային առաջադրանքը արդեն ստացված է եւ նախատեսվում է դիմել շինթույլտվության համար։ Էքսպոյի շրջանակներում առաջարկում ենք բացառիկ զեղչ քառակուսի մետրի համար 50 հազար դրամի չափով, ինչպես նաև փուլային վճարման հատուկ առաջարկ։ Նշեմ նաև, որ Defense Housing թաղամասում գործում է եկամտահարկի վերադարձի օրենքը։ Պարկ Ռոյալը, որը ներկայանում է Տուն Էքսպո նախագծին, ունի հատուկ առաջարկ՝ 10% կանխավճար և 40 ամիս մարման ժամկետ։ Նախագիծը գտնվում է Ծաղկաձորում, Կեչառի վանական համալիրի հարևանությամբ, իսկ շինարարության ավարտը նախատեսվում է 27 թվականին։ Ներկայացնում ենք Felicity նախագիծը, ներկայացված ենք երկու պրոյեկտներով, մեր Felicity Դավթաշեն և Felicity Նոր Նոր։ Տուն Էքսպոյի շրջանակներում ունենք երեք հատուկ առաջարկ կապված մեր Նոր Նոր նախագծի հետ։ Մեկ ննջասենյակով բնակարան գնելու դեպքում 3 միլիոն դրամի զեղչ ենք ստանում, երկու ննջասենյակով բնակարան գնելու դեպքում 5 միլիոն դրամի զեղչ ենք ստանում և երեք ննջասենյակով բնակարան գնելու դեպքում խաղարկում ենք 7 միլիոն դրամի զեղչ։ Մենք ներկայացնում ենք մի քանի պրոյեկտ՝ Դավթաշեն Բիդեկ պրոյեկտը, Քաղաք Մասիսի պրոյեկտը, Քաղաք Աբովյանի պրոյեկտը, Ղափանցյանի պրոյեկտը և Դավիթ Բեկի պրոյեկտը։ Էքսպոյի շրջանակներում մենք ունենք զեղչեր 1-ից 7 միլիոն դրամ Դավթաշենի պրոյեկտի համար, նաև ունենք այլ առաջարկներ հատուկ էքսպոյի մասնակիցների համար կանխավճարի աջակցություն։ Հատուկ առաջարկներից օգտվելու համար մեր գնորդները պետք է պարտադիր մոտենան մեր տաղավար, անենք գրանցումները, ընդամենը անուն, ազգանուն և հեռախոսահամար կարող եք թողնել, որպեսզի էքսպոյից հետո էլ նույնպես կարողանաք օգտվել այս հատուկ առաջարկներից։ Մենք ներկայացնում ենք Aedis Group կազմակերպությունը, որը արդեն նոր մասշտաբով է դուրս գալիս դեպի համաշխարհային շուկա։ Մենք աշխատում ենք աշխարհի ավելի քան 7 երկրների հետ և այս պահին Տուն Էքսպոյի շրջանակում ներկայացնում ենք Թայլանդը և Վրաստանը։ Թայլանդը հանդես է գալիս իր պրոյեկտով, քառակուսի մետրը սկսվում է 6000 դոլարից, բնակարանի արժեքը սկսվում է 250 հազար դոլարից։ Այն գտնվում է Փուկետում, ծովի ափին։ Իսկ Վրաստանի Գումբաթի պրոյեկտը գտնվում է Բաթումիում, ունեն նաև պրոյեկտ Գոնյոյում, եւ իրենց արժեքները քառակուսի մետրը սկսվում է 2500 դոլարից։ Էքսպոն գործում է Մերիդիան Էքսպո կենտրոնում մինչև մարտի 29-ը ներառյալ։ Ցուցահանդեսի մուտքն անվճար է բոլոր այցելուների համար, այնպես որ բաց մի թողեք Հայաստանում ու արտերկրում անշարժ գույք ձեռք բերելու այս հրաշալի հնարավորությունը՝ հատուկ առաջարկներով, զեղչերով ու բացառիկ գնիջեցումներով։